Նախարար, Նարեկ Մկրտչյանը, պարոն նախարար, խնդրեմ համեցեք։ Իսկ միջև պարոն նախարարը համենում է տեղեկացնեմ, որ այսօր բաց դռներ ծրագրի շրջանակներում ազգային ժողով են այցելել ՀՀ Արագածոտնի մարզի ապարանի երիտասարդական կենտրոնի անդամները, ողջունում ենք նրանց։ Այս երկու տեղն էլ նույնն են։ Ապարանը թող ձեռքով անի։ Ահա, ապարանին ողջունում ենք։ Դե մեր նորեկ հյուրերին էլ հեսա կներկայացնեմ, կարծում եմ քարտուղարությունը կներկայացնի, մինչ այդ պարոն նախարար համեցեք մինչև 20 րոպե։ Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրի շրջանակում աշխատանքի և սոցիալական հարցերի Նախարարության սոցիալական պաշտպանության ոլորտում 2023 թվականին կատարված աշխատանքների ընթացքի և արդյունքների մասին տեղեկատվությունը։ Անդրադառնալով կառավարության ծրագրով նախատեսված ոլորտային անելիքներին, խոսեմ 2023 թվականի ժողովրդագրության ոլորտում իրականացված ծրագրերի և այդ ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Ինչպես գիտեք, բազմիցս նշել ենք, որ մենք ուրեմն կառավարության ծրագրին համապատասխան ձեռնամուխ ենք եղել ժողովրդագրական իրավիճակի բարելավման նոր ռազմավարության և 2021-26 թվականների գործողությունների ծրագրի մշակմանը, որը կապահովի ծնելության կայուն աճ, հետո նաև կստեղծի անհրաժեշտ նախադրյալներ գրանցելու բնակության թվիաճ։ Ընդ որում կարող ենք արձանագրել, որ վերջին տարիներին իրականացված միջոցառումները զգալի կերպով ազդում են ծնունդների կարգախտային կառուցվածքի վրա, ունենք աճ ընտանիքում երրորդ և հաջորդ երեխաների ծննդի մասով, եթե համեմատենք 2018-ին ունեցած վիճակագրության հետ, պատկերը կլինի հետևյալը. 2018-ին ծնվել ընտանիքում երրորդ և հաջորդ կարգաթվով 8271 երեխա, 2022-ին 11956, աճը կազմել է 44.6%։ 2022 թվականի հունվարի 1-ից գործող ընտանիքում ծնված երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցության դրամական աջակցության ծրագրի շրջանակում միջին ամսական կտրվածքով աջակցությունը վճարվել 16074 երեխայի համար, իսկ միայն 2023 թվականի դեկտեմբեր ամսին 21804 երեխայի համար։ Տվյալ աջակցության գծով ընդհանուր ծախսը կազմել է շուրջ 14 միլիարդ դրամ։ Շարունակաբար աշխատանքներն իրականացվում են լավարկելու արդեն իսկ գործող ծրագրերը, բարելավելու սոցիալական երաշխիքները։ Ըստ այդմ վերանայվել է մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի համակարգը, մասնարարպես 2023 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված երեխաների խնամքի կապակցությամբ չաշխատող քաղաքաբնակ մայրերը ևս ստանում են խնամքի նպաստ, փոփոխվել է մինչև 2 տարին լրանալ աշխատանքի վերադառնալու դեպքում նպաստի դադարեցման պայմանը, խնամքի արձակուրդից աշխատանքի վերադառնալու դեպքում շարունակվում է վճարել խնամքի նպաստը։ Արդյունքում խնամքի նպաստ են ստանում բոլոր մայրերը անկախ աշխատելու կամ չաշխատելու հանգամանքից։ Նախորդ տարի նախարարությունը շարունակել է իրականացնել բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագիրն 3 բաղադրիչներով։ 2023 թվականի ընթացքում աջակցություն է ստացել 3617 շահառու, վճարվել է շուրջ 2,661 միլիոն դրամ։ Ծրագրի մեկնարկից մինչև օրս աջակցություն է ստացել 9464 շահառու, վճարվել է 6,667 միլիոն դրամ։ Դիմելության բարձր ցուցանիշ և ծրագրի հանդեպ քաղաքացիների հետաքրքրվածությունը շարունակվում է պահպանվել, ինչի արդյունքում այս տարի ծրագրում իրականացրեցինք բարեփոխումներ, բարձրացնելով բաղադրիչների հասարակականությունն ու թիրախայնությունը։ Շարունակելով բնակարանային ապահովության թեման, նշեմ, որ 2023-ին մի շատ կարևոր ծրագիր ենք գործում փուլ տեղափոխել, խոսքը Հայաստանի Հանրապետության Սահմանամերձ գյուղերում բնակարանային մաչարության ծրագրի մասին է, որի շրջանակում 16 միլիոն դրամ ենք հատկացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և գրանցված ամուսնություն ունեցող զույգերին սահմանամերձ գյուղական համայնքներում հիփոթեքով սեփական տուն կառուցելու համար։ 2023-ին ունեցել ենք 280 շահառուի հաստատված գործ, այս պահի շահառուների թիվը մոտենում է 700-ին։ Հիշեցնեմ, որ ծրագրի առաջնային նպատակն է ապահովել բնակարանային ապահովություն խնդիր ունեցող հատկապես երիտասարդ և նորաստեղծ ընտանիքներին, սահմանամերձ համայնքներում բնակարանային պայմանների բարելավումը, մեծացնել սահմանամերձ գյուղական բնակավայրերի բնակության պահանջարկի մեծացումը, նպաստել սահմանամերձ համայնքների ժողովրդագրական կայունության և զարգացման ապահովումը։ Անցնելով քաղաքացիներին տրվող սոցիալական երաշխիքներին, ինչպես նախատեսված է կառավարության 21-26 թվականի ծրագրով, կենսաթոշակի նվազագույն չափը մինչև 2026 թվականը պետք է համապատասխանեցվի պարենային զամբյուղին, իսկ միջին կենսաթոշակը նվազագույն սպառողական զամբյուղին։ Պարենային զամբյուղի համար նախատեսված թիրախը 2023 թվականին գերազանցել ենք, 2023 թվականի 4-րդ երամսյակի ցուցանիշով նվազագույն կենսաթոշակը պարենային զամբյուղը գերազանցել է 11%-ով։
Հուլիսի 1-ից բարձրացվել են նվազագույն կենսաթոշակի չափը 36,000 դրամ 31,600-ի փոխարեն, զինվորական ծառայության ստաժի 1 տարվա արժեք 1750 դրամ 1600-ի փոխարեն, պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափը, առաջին խմբի կամ ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձի համար 50,600 դրամ, երկրորդ խմբի կամ ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձի համար 41,400 դրամ և երրորդ խմբի կամ ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձի համար 38,000 դրամ 33,000 դրամի փոխարեն։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի մահացած զոհված զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի չափը 38,000 դրամ, իսկ երկու ծնողին կորցրած 18 տարին չլրացած երեխայի դեպքում 120,000 դրամ 90,000 դրամի փոխարեն։ Ծերության նպաստի չափը 36,000 դրամ 31,600-ի փոխարեն։ Ասեմ, որ երբ որ մենք խոսում ենք սպառողական և պարենային զամբյուղների, ինչպես նաև կենսաթոշակների հարաբերակության մասին, այստեղ հաշվարկված չի հետվճարի էֆեկտը, այսինքն եթե մենք հետվճարի էֆեկտներ ենք գումարում, շատ ավելի մեծ է արդյունքը լինում։ Կենսաթոշակներն անկախի եղանակով վճարման համակարգի ներդրման գործընթացում 2023 թվականի հունվարի 1-ից կենսաթոշակների և նպաստների վճարման անկախի եղանակը ներդրվել է նաև 1000 և ավելի բնակիչ ունեցող գյուղական բնակավայրերում։ Կարևոր բարեփոխում, որը իրականացրել են կենսաթոշակային ոլորտում, կենսաթոշակառուների նպաստառուների կատարած անկախի գործարքներից կենսաթոշակի և նպաստի 10% չափով հետվճարի ծրագիրն է։ Եթե ծրագրի մեկնարկին շահառուների թիվ ընդամենը 16,903 էր, անկախիկ շրջանառության ծավալը 0.52 միլիարդ դրամ, իսկ կենսաթոշակը կամ նպաստը քարտով ստացել է ընդամենը 350,000 քաղաքացի, ապա 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ ծրագրով անկախի գործարքների ծավալը կազմել է շուրջ 60 միլիարդ դրամ, դեկտեմբերի 31-ի տվյալներով ծրագրի շահառուների թիվը աճել է շուրջ 160%-ով, հասցնելով 173,000-ի ընդհանուր առմամբ վճարվել է 5.22 միլիարդ դրամ հետ վճար։ Դեկտեմբերի 31-ի դրությամբ անկախի շրջանառության ծավալը հասել է 697 միլիարդի, գրանցելով 1340% աճ, իսկ կենսաթոշակը կամ նպաստը քարտով ստացողների թիվը դարձել է 515,000, աճելով 32%-ով։ 24 թվականին մենք ևս շարունակում ենք այս ծրագիրը, որին մասնակցում են կենսաթոշակ նպաստ վճարող 11 բանկեր, իսկ հետվճարն ամբողջությամբ վճարում է պետությունը։ Ընդ որում հետվճարի ծրագրից կարողանում են օգտվել նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցները, ում նշանակվել է կենսաթոշակ նպաստ կամ պարգևատրոջ, ովքեր այդ գումարը տնորինում են անկանխիկ։ Խոսելով սոցիալական աջակցության ոլորտի մասին, նշեմ, որ ինչպես սահմանել են առողջության ծրագրով, նախատեսում ենք ներդնել անվտանգության գնահատման նոր համակարգ, որի շնորհիվ սոցիալական աջակցության ծրագրերը կլինեն առավել հասցեական։ Այս ուղղությամբ աշխատանքները շարունակել ենք նաև 2023 թվականին, նախատեսում ենք, որ համակարգը կներդնենք փուլային տարբերակով 2024 թվականից, որը հնարավորություն կտա օգնել ծայրահեղ աղքատ ընտանիքներին հաղթահարելու ծայրահեղ աղքատությունը, ձեռք բերելու զբաղվածություն։ Պետությունն անհրաժեշտ ջանքեր կգործադրի անապահովության համակարգում հաշվառված ընտանիքների հմտությունների և կարողությունների զարգացման ուղղությամբ։ 2023 թվականի դեկտեմբերի դրությամբ անապահովության գնահատման համակարգում հաշվառված 85,857 ընտանիքներից ընտանեկան նպաստ ստացողների թիվը 68,023 է, ընտանիքների թիվը։ Սպառած բնական գազի դիմաց նվազակակնով վճարելու իրավունք ունեցող ընտանիքների թիվը 57,750, սպառած էլեկտրաէներգիայի դիմաց նվազակակներով վճարելու իրավունք ունեցող ընտանիքների թիվը 78,319 և խմելու ջրի դիմաց նվազակակներով վճարելու իրավունք ունեցող ընտանիքների թիվը 48,557։ Հայաստանում վերջին տարիներին արձանագրված մակրոտնտեսական ցուցանիշների և սոցիալական քաղաքականությունների շնորհիվ նվազում է աղքատության և ծայրահեղ աղքատության ցուցանիշը։ Աղքատությունը 2022 թվականին 21-ի դրությամբ նվազել է 26.5%-ից դառնալով 24.8%, իսկ ծայրահեղ աղքատությունը 1.5%-ից 1.2%։ Ծայրահեղ աղքատության վերացման նպատակով շարունակվել է ընտանիքների կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստերի տրամադրում և դրան ուղեկցող ծառայությունների ներդրման, Հայաստանում սոցիալական ներառման և ինքնաբավ կենսապահովման միջոցառումների խթանում պիլոտային ծրագիր։ Այն հնարավորություն է տվել անապահովության գնահատման համակարգում ընդգրկված ընտանիքներին ստեղծել սեփական բիզնես։ Ծրագրի շահառու են դարձել Արարատի, Արմավիրի, Կոտայքի, Լոռու և Շիրակի մարզային ընտանիքները, ովքեր ունեն 3 և ավելի երեխա, առնվազն 1 աշխատունակ անդամ, գրանցված են եղել անապահովության գնահատման համակարգում և անցել են ձեռնարկատիրական հմտությունների զարգացման դասընթացները։ Դասընթացներն անցկացվել է 600 ընտանիքներին
ընտանիքի համար, նրանցից 306-ը հիմնել է իր բիզնեսը, 283 ընտանիք կամ 92.4%-ը շարունակում է բիզնեսը ընտանեկան նպաստը համակարգից դուրս, եւ այդ համակարգից ըստ էության դուրս է եկել 117-ը կամ 58%-ը։ Դրամաշնոր ստացած շահառուների եկամուտը միջինում աճել է 51%-ով, բիզնես դրամաշնորի միջին արժեքը կազմել է 1.5 միլիոն դրամ։ Սննդային քարտերի ծրագրի շրջանակում իրականացվում է պիլոտային ծրագիր, զարգացման գործընկեր, ուրեմն պարենային համաշխարհային ծրագրի հետ համատեղ 2023 թվականի ընթացքում 9703 անձի տրամադրվել է սննդի քարտեր 3 ամիս ժամկետով։ 2023 թվականի դեկտեմբերի դրությամբ ավարտվել են միասնական սոցիալական ծառայության 32 տարածքային կենտրոնների շինավերանորոգման աշխատանքները։ Ընդհանուր առմամբ 2023 թվականի դեկտեմբերի դրությամբ հանրապետությունում գործում են միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոններ։ Անդրադառնալով աշխատանքի զբաղվածության ոլորտին, նշեմ, որ 2023 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձը բարձրացել է 13%-ով, 60,000 դրամի փոխարեն սահմանվելով 75,000 դրամ։ Դրա արդյունքում պետական հատվածի աշխատողների գրեթե 28.7% և մասնավոր հատվածի գրեթե 31.5% մոտ ավելացել է աշխատանքի վարձատրությունը։ Համաձայն կառավարության ծրագրի իրականացվում են աշխատանքներ արժանապատիվ աշխատանքի իրավունքի և իրացման նպատակով պարզեցնելու և բարելավելու աշխատանքային հարաբերությունը ների կարգավորման մեխանիզմները, համաձայնեցնելով նաև Հայաստանի Հանրապետության ստանդարտ միջազգային պարտավորություններին։ Այսօր 2023 թվականի ընթացքում աշխատանքային օրենսգրքում իրականացվել է մեծացավալ փոփոխություններ, 266 հոդվածից փոփոխվել է 122-ը, որոնք նպատակ ունեն կարգավորել աշխատողների և գործատուների իրավահարաբերությունները, լուծել իրավակիրառ պրակտիկայից բխող խնդիրները։ Այդ թվում պարզեցվել են երիտասարդների աշխատաշուկա մուտք գործելու ընթացակարգերը, գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրի լուծման հիմքից հանվել է կենսաթոշակային տարիքը լրանալու հանգամանքը, ամենամյա արձակուրդի իրավունքի իրացման նպատակով ապահովել են գործուն մեխանիզմներ։ Աշխատանքային օրենսգրքում կատարված մեկ այլ փոփոխությամբ տրվել է հեռավար աշխատանքի օրենսդրական կարգավորումներ։ Դարձյալ առաջնորդվելով կառավարության ծրագրով կամավորության մշակույթի տարածման և խրախուսման նպատակով ամրագրվել են կամավորական գործունեությունը և կամավոր աշխատանքը կարգավորող միասնական մեխանիզմներ առնվազն առանձին օրենքով։ 2023-ին գործարկվել է կամավորներ հաշվառելու հարթակը, որը ասեմ, որ բավականին գործուն այսպես աշխատել է Լեռնային Ղարաբաղի Բռնի տեղանված մեր հայրենակիցներին ամենատարբեր աջակցության գործընթացների համատեքստում կամավորների հերթագրվելու և այդ հարթակի միջոցով ուղղորդվելու համապատասխան աջակցության վայրեր։ Միասնական սոցիալական ծառայության միջնորդությամբ աշխատանքով ապահովել է 10,870 աշխատանք փնտրող, որոնցից 2,961-ը նպաստառու։ 2023 թվականի 3-րդ եռանցակում գործազրկության մակարդակը նվազել է, կազմելով 12%, 2021 թվականի նույն ժամանակահատվածի 15%-ի համեմատ։ 2023 թվականին 3155 անձ ձեռք է բերել ժամանակավոր զբաղվածություն, ներգրավելով սեզոնային գյուղատեսական աշխատանքներում, գերազանցելով նախորդ տարվա ընթացքում ունեցած ցուցանիշները։ Սա հնարավորություն է տալիս քաղաքացիներին մշակել իրենց հողատարածքը պետական ֆինանսավորմամբ, ապահովել ժամանակավոր զբաղվածություն, կանխել նրանց հնարավոր միգրացիան։ 2023 թվականի նախարարությունը շարունակել իրականացնել զբաղվածության ապահովման մեկ այլ ծրագիր, որը մասնագիտական ուսուցում կամ կայուն զբաղվածություն է ապահովել Ադրբեջանի կողմից 2016-2022 թվականներին սանձազերծված ռազմական գործողությունների մասնակից 526 անձի համար, ընդ որում 23 թվականին ընդլայնել ենք շահառուների շրջանակը, ներառելով ոչ միայն պատերազմի մասնակիցներին, այլ նաև պարտադիր ժամկետային զինծառայությունից զորացրվածներին։ Անդրադառնալով հավասար հնարավորությունների ապահովման ոլորտում իրականացված աշխատանքներին, նշեմ, որ հաստատվել է հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման 2022-2027 թվականի համալիր ծրագիրը, հաշմանդամություն ունեցող 10,219 անձի պետական հավաստագրի հիման վրա տրամադրվել է 25,867 աջակցող միջոց, այդ թվում պրոթեզներ, օրթեզներ, օրթոպեդիկ և օրթեզի կոշիկներ, լուսողական սարքեր և այլն։ 2023 թվականի փետրվարի 1-ից հաշմանդամության սահմանման համար առաջին անգամ դիմող անձի կանցել են անձի ֆունկցիոնալության գնահատում, ինչը ոլորտի համար կարևոր ռեֆորմերից է։ Սա հնարավորություն է տալիս բազմակողմանիորեն գնահատել քաղաքացու գործունեության և հասարակական կյանքի մասնակցության սահմանափակումները, ապավելով նրանց սոցիալական ներառմանն ու կարիքների բավարարմանն ուղղված ծառայությունները։ 2023-ին անձի ֆունկցիոնալության գնահատումը իրականացվել 11,930 անձի։
Արդեն այս տարվա հունվարի 1-ից բժշկասոցիալական փորձակության փոխարեն ֆունկցիոնալության գնահատում են անցնում նաև հաշվանդամության գնահատման համար կրկնակի դիմաց անձինք։ 2023 թվականի նախարարությունը սոցիալական պաշտպանության ոլորտում շարունակել է համագործակցությունը քաղաքացիական հասարակության հետ, մատուցող ծառայությունների համար անցկացվել են դրամաշնորհային մրցույթներ, արդյունքում հասարակական կազմակերպությունների միջոցով տարբեր ծառայություններ են մատուցվում շուրջ 1.3 միլիարդ դրամի շրջանակում։ Պետության կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակում հասարակական կազմակերպությունների միջոցով նախորդ տարի հանրապետության բոլոր 10 մարզերում և Երևան քաղաքում շուրջ 3500 երեխայի տրամադրվել են ցերեկային խնամքի ծառայություններ, եւս 556 երեխա ստացել է ցերեկային խնամքի ծառայությունները նախարարության ենթակայությամբ գործող 6 ցերեկային խնամք իրականացող հաստատություններում, ապավել է նաև կարճաժամկետ մինչև 6 ամիս տևող շուրջօրյա խնամք կյանքի դժվար իրավիճակում հայտնված երեխաներին։ Ընտանիքում ապրելու երեխայի իրավունքի իրացման ու ներդաշնակ զարգացման ուղղված քաղաքականության շնորհիվ նախարարությունը շարունակել է աշխատանքները շուրջօրյա խնամքի հաստատություններից երեխաների դուրսբերման և ընտանիքների հետ վերամիավորման ուղղությամբ։ Ըստ այդմ շուրջօրյա խնամքի հաստատություններից ընտանիք է վերադարձել 13 երեխա 2022-ի 9-ի փոխարեն, իսկ ժամանակավոր խնամք իրականացնող ճգնաժամային կենտրոններից վերամիավորվել է 80 երեխա 2022-65 հոգեր թիվը։ Երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացման նպատակով 2023 թվականին 95 խնամատար ընտանիքներում տարվա ընթացքում ապահովվել է շուրջ 155 երեխայի խնամք։ Համաձայն համար նշեմ, որ 2019 թվականի ընթացքում խնամատար ընտանիքներում խնամվել է 50 երեխա, 2022 թվականին 105 երեխա, վերապատրաստվել է խնամատար ծնող դառնալ ցանկացող 83 անձ, ինչպես նաև 146 որդեգրել ցանկացող անձ։ Խնամք ստացող երեխաների 4260 ծնողների համար կազմակերպվել են ծնողավարման և կենցաղավարման դասընթացներ։ Պետական աջակցությամբ շարունակել է գործել 2 ապաստարան բռնության ենթարկված անձանց համար, ինչպես նաև մատուցվել են սոցիալ-հոգեբանական և իրավական ծառայություններ 10 մարզում և Երևան քաղաքում 260 կնոջ և երեխայի։ Ընտանիքում բռնության ենթարկված շուրջ 1800 անձ 2023 թվականին ստացել է ֆինանսական աջակցություն, ըստ անհրաժեշտության կացայանային և այլ ծառայություններ։ Ընտանիքում բռնության ենթարկված 65 տնտեսական զորացման բաղադրիչի շնորհիվ վերակրթվել և վերամասնակիտացել է։ 2023 թվականին հիմնվել է 2 մարզերում կանանց ռեսուրս կենտրոնների համագործակցային ցանց, որի հիմքում ընկած է կանանց անհրաժեշտ հմտությունների և կարողությունների զարգացման ուղղված ուսուցման և այլ օժանդակող ծրագրերի իրականացումը։ Նույն տրամաբանությամբ պետական ամբողջական ֆինանսավորմամբ գործել է տրաֆիկինգի ենթարկված անձանց համար անհրաժեշտ ապաստարանը, ինչպես նաև անհրաժեշտ այլ ծառայություններ։ 25 անձ նույնացվել է որպես մարդկանց տրաֆիկինգի ուշագործման զո և վերասոցիալականացման ծրագրերի շրջանակում ստացել է աջակցություն։ Տարեցների հիմնահարցերի ոլորտում շուրջօրյա խնամքի ծառայություն են տրամադրվել 1257 տարեց և հաշմանդամություն ունեցող անձի, այդ թվում նաև հոգեկան առողջության խնդիրներ ունեցողներ։ Տնային պայմաններում խնամք և այլ սոցիալական ծառայություններ են տրամադրվել Երևան քաղաքում ու հանրապետության մարզերում բնակվող տարեց և հաշմանդամություն ունեցող 1217 շահույթի։ Սոցիալական հոգացության ցերեկային կենտրոններում խնամքի ծառայություն են տրամադրվել 1182 անձի Երևան քաղաքում և հանրապետության մարզերում։ Անօթևան անձանց ժամանակավոր օթևանում կացան է տրամադրվել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված անօթևան 100 անձի։ Ընդունվել է համապատասխան որոշում, որի համաձայն հստակեցված և տարանջատված են տարեց անձած մատուցող ծառայությունների ձևերն ու տեսակները ըստ շահառուների խմբերի և կարգավիճակների, պարզեցված է խնամքի տրամադրման գործընթացը։ Սահմանված են տարեցներին մատուցող խնամքի և սոցիալական այլ ծառայությունների համար անհրաժեշտ չափորոշիչներն ու ծառայությունները մատուցող մասնագետների հաստիկային միավորների չափականակները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նախարարին հարցերով դիմելու համար կարող եք գրանցվել, արգելի պատգամավորներ։ Իսկ մենք ողջունում ենք բաց դռներ ծրագրի շրջանակներ։